задачей справляется на отлично. Աշխարհահռչակ կինոռեժիսոր սցենարիստ Ալեքսանդր Սոկորովը Ռուսաստանի Դաշնության ժողովրդական արտիստ, մշակույթի վաստակավոր գործիչ է, ռուսաստանյան եւ միջազգային հեղինակավոր 40-ից ավելի կինոփառատոնների մրցանակակիր։ Հայտնի ռեժիսորը Հայաստանում է մասնակցում է Ոսկե Ծիրան Երևանյան միջազգային փառատոնին, հեղինակել է 17 խաղարկային եւ 33 վավերագրական ֆիլմ։ Ալեքսանդր Սոկուրովի ավանդը կինեմատոգրաֆիայում հսկայական է։ Ոսկե Ծիրան փառատոնին ներկայացված կինոռեժիսորի Ֆաուստ ֆիլմը նախորդ տարի Վենետիկի միջազգային փառատոնում արժանացել է գլխավոր մրցանակի։ Ֆիլմը նկարահանվել է 2011 թվականին։ Ոսկե Ծիրան փառատոնի շրջանակում Սոկուրովի համար մրցանակ սահմանել է նաև հայ առաքելական եկեղեցին։ Եղեցի Լուիզ մրցանակն այս տարի առաջին անգամ ամենայն հայոց կաթողիկոս Գարեգին II-ը շնորհեց անվանի ռեժիսորին համաշխարհային կինոմատոգրաֆիայում ունեցած իր մեծ ավանդի հոգևոր մշակույթի և համամարտկային արժեքները քարոզելու համար։ Հայաստանում կինոփառատոնի մասնակցելուց բացի հայտնի կինոռեժիսորը ցանկություն ուներ նաև սուրճելու Հայաստանում, նրան հատկապես հետաքրքրել է Լոռվա բնաշխարը։ Ֆիլմաշարը, որ մեր արտասահմանյան գործընկերների հետ նկարահանվում է արդեն մի քանի տարի, բավականին հաջողություններ է ունեցել։ Առաջին ֆիլմը «Մոլոխն» է, այն պատմությունը Հիտլերի մասին, երկրորդ ֆիլմը կոչվում է «Ցուլը», այն Լենինի մասին, և երրորդ ֆիլմը «Արևն» է, իսկ Ֆաուստը ֆիլմաշարի վերջին մասն է։ Ֆիլմն արդեն Վենետիկում գլխավոր մրցանակին արժանացել, շրջել է ամբողջ աշխարհը։ Սոկորովի առաջին ֆիլմը նկարահանվել է Պետերբուրգում 1980-ականներից սկսած, նրա ֆիլմերը ռուսական կինոմատոգրաֆիան ներկայացնում են նաև արտասահմանում, հաջողություն բերելով ինչպես Ռուսաստանին, այնպես էլ ռեժիսորին։ 1990-ականներից ռեժիսորը ինտենսիվ աշխատում է, տարվա ընթացքում նկարահանելով մի քանի ֆիլմ։ Սոկորովը հայտնի է նաև դոկումենտալ ֆիլմերով։ 1995 թվականին Եվրոպական կինոակադեմիան նրան ընդգրկել է աշխարհի 100 լավագույն ռեժիսորների ցանկում։ Հայաստանում եւ Լոռիում առաջին անգամ եմ, շատ անսովոր է, երբեմն նույնիսկ ամեն ինչ սովորական է թվում, քանի որ այս երկիրը նման է թե Իտալիային, երբեմն էլ Շվեյցարիային, սակայն այստեղ տարբեր են մարդիկ։ Ալավերդում նրան հետաքրքրում էր պղնձաձուլման արտադրությունը։ ACP ընկերության կանաչ սրահում հայտնի կինոռեժիսորին և հյուրերին ընդունեցին Վալեքս խմբի ընկերությունների նախագահի աշխատակազմի ղեկավար, իրավախորհրդատու Սահակ Կարապետյան ու Վալեքս խմբի նախագահի մամուլի քարտուղար Վահրամ Ավաքյանը։ Այնուհետև հյուրերը եղան նաև մետալուրգիական արտադրամասում ծանոթացան պղնձի ձուլման գործընթացին։ Ինձ հետաքրքրում է ամեն ինչ, ես եղել եմ ցեմենտի գործարանում և շատ այլ ձեռնարկություններում։ Իհարկե արտադրությունը պետք է, լուրջ երկիրը չի կարող լուրջ արտադրություններ չունենալ։ Շատ հետաքրքիր է այս ամենը, ափսոս, որ արդեն մութ է և քաղաքը չկարողացան լույսով տեսնել։ Սոկուրովին Թումանյանի տարածաշրջանում ուղեկցում էին նաև Ոսկե Ծիրան փառատոնի այլ հյուրեր, կինոռեժիսորներ, կինոգետներ ու դերասաններ։ Ես ավելի եկել եմ, ծազար առաջին անգամ եկել է Հայաստան ու ասի մեր երկիրն է, որ մենք խերում մնացինք, այսօր գապ չունի, Հայաստանը մոտիկ է, սրդա մեջ է, ֆիլմ սարկել ենք Հայաստանի մասին ու շատ ուրախ ենք, որ ֆիլմը ջան ծվեցավ Հայաստանի մեջ։ Մերիկ Օլոլյան, Արմեն Հովսեփյան, Լուրեր։